Լեռները կհիշեն հեռուստասերիալում Ֆիկան եկավ Ադամի հետ ապրելու եւ հանգիստ էր, քանի որ գիտեր, այլևս երբեք չի տեսնելու Արևիկին, քանի որ նա չի ապրում այդ տանը։ Սակայն նրա համար շատ տհաճ անակնկալ է լինում, երբ տեսնում է Արևիկին։ Ֆիկան հասկանում է, որ բոլորը արդեն ներել են Արևիկին ու մոռացել Հայկին։ Ադամը նրան ասում է, որ դեռ հետաքննություն է ընթանում եւ պարզ չի, արդյոք Ռոբը կճանաչվի մեղավոր։ Ֆիկան Ադամին տրամադրում է Արևիկի ու նրա ընտանիքի դեմ, չնայած տրամադրելու կարիք էլ չկա։ Խելացի մարդ այնպես էլ կհասկանա, որ Արևիկը դարձավ Հայկի մահվան պատճառ, իսկ հիմա էլ իր համար գիշեր է անցկացնում Ռոբի հետ, անտեսելով այն փաստը, որ բոլորին խոստացել էր հեռու մնալ նրանից։ Ու շուտով այնպես կստացվի, որ ինչպես գրում են մեր TV-ի հետևորդները, Արևիկը շատ ավելի շուտ կհղիանա, քան Թինան։ Մի խոսքով, Արևիկը իրեն պահում է վերջին անբարոյականի նման և մեկնաբանություններից էլ պարզ է դառնում, որ հեռուստադիտողը հիասթափվել է Արևիկի կերպարից։ Սակայն այստեղ կարևորն այն է, որ կարողանանք կերպարը տարանջատել դերասանուհուց, քանի որ մեկը մյուսի հետ կապ չունի։ Ֆիկան խոստանում է, որ Արևիկն իր վերջին ուրախ օրերն է ապրում և շուտով երանի է տալու Հայկին, որ մահացավ։ Ֆիկան ամեն բան անելու է, որպեսզի պատժի Արևիկին, միայն թե հանկարծ այդ վրեժի ճանապարհին Ֆիկան չկորցնի իր երեխային։ Իսկ Համիկը գալիս է Լուսինեի աշխատանքի վայր և նրանք միասին զբոսնում են, հետո էլ մտնում ռեստորան ճաշելու, ու այս ընթացքում Թինան և Շողերը պտտվում են գեղեցկության սրահներով և խանութներով, իսկ վերջում գնում են ռեստորան։ Բացի այդ, Թինան անակնկալ է անում Շողերին և Արային կանչում է այդ ռեստորան, և Շողերի երջանկությանը չափ չկա, նա կարծես երազում լինի, քանի որ 25 տարիների ընթացքում ինքը այլ կերպ է պատկերացրել, թե ինչ կլինի, երբ Արան իմանա ճշմարտությունը։ Մի խոսքով, Թինան, Շողերն ու Արան նստած ճաշում են, ջերմ զրուցում, կատակում և լավ ժամանակ անցկացնում, ու հենց այդ պահին ռեստորան են մտնում Լուսինեն և Համիկը։ Լուսինեն շոկի է ենթարկվում, տեսնելով այդ եռյակին այդքան երջանիկ։ Նա արդեն տեսել էր, որ Արան երես չի թեքել Շողերից ու պաշտպանել է նրան, բայց չէր պատկերացնի, որ նրանք իրենց կյանքը շարունակում են այնպես, կարծես ոչինչ էլ չի եղել, և հատկապես Արան։ Շողերի դեպքում պարզ է, որ նա երբեք չի հրաժարվի իր որդուց, ում այսքան տարի պահել մեծացրել է, բայց Արայի կողմից ստանալ նման անտարբեր և արհամարական վերաբերմունք Լուսինեն չէր սպասում։ Իսկ սոֆային դուրս են գրում հիվանդանոցից և նա գալիս է տուն, մտածելով, թե Մհերն ու Արան վիճել են և տանը բարդ իրավիճակ է։ Սոֆան ամեն ինչից անտեղյակ տուն է գալիս, իսկ ինքն իր համար որոշելով, որ ստանձնում է հաշտարարի դերը և ամեն բան անելու է, որպեսզի հոր և որդու հարաբերությունները հարթվեն։ Քիչ անց Արան մտնում է տուն և Սոֆան նրան շատ ջերմ բարևում է, մտածելով, որ լավ վերաբերմունքի շնորհիվ նա կկարողանա փոխել Արայի դիրքորոշումը։ Սակայն չգիտի, որ որքան ինքը լավ վերաբերվի Արային, այնքան Արան ավելի վատ է տրամադրվելու իր դեմ։ Իսկ ինչ վերաբերում է Արային, այո, Շողերը պահել մեծացրել է Արային և նա իրեն իսկական երախտապարտ որդու նման է պահում, բայց չէ, որ Սոֆան էլ անտեղյակ է, թե իր որդին ողջ է, ու Սոֆան է քեզ ծնող մայրը։ Հարգելի հետևորդներ, արդյոք արդար է վարվում Արան Սոֆայի հանդեպ։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։